Եղանակը շարունակում է փոփոխական մնալ։ Երեք հանրապետության որոշ հատվածներում անգամ ձյուն էր տեղում։ Այսօր Երևանում արևային եղանակ էր, սակայն սառը օդը պահպանվում էր։ Իրք մարզերի որոշ հատվածներում կրկին տեղումներ էին, իսկ ինչ սպասել վաղը։ Ողջունեմ իմ գործընկերուհի Արմինե Գասպարյանին, ով շարունակում է արտակարգ դրության ընթացքում մնալով տանը աշխատել արտակարգ պայմաններում, ինչու ոչ կանխելով նաև նոր տեսակի կորոնավիրուսի վարակի տարածումը։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո, Լիլիթ, նախ տեղեկություն ունեմ գյուղատնտեսների համար առաջիկա գիշերվա ընթացքում Լորվա մարզի, Տավուշույս, Սյունիքի և Արցախի հովտային գոտիներում, ինչպես նաև Արարատյան դաշտում և նրա նախալեռնային գոտիներում դեռևս կպահպանվի ցրտահարության վտանգը, այնպես որ հարգելի գյուղատնտեսներ, անհրաժեշտ միջոցառումներ ձեռք առեք, որպեսզի խուսափեք ցրտահարությունից։ Առաջիկա օրվա ընթացքում եղանակը պարզվելու է, ամենուրեք գերիշխելու է առանց տեղումների եղանակը Լորվա մարզում, Տավուշում, Սյունիքում և Արցախում, նաև օդի ջերմաստիճանի մոտ 5 աստիճանով բարձրացումը կանխատեսվում ցերեկային ժամերին։ Այժմ ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 12 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը 7 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 12 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 7 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 12 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում և Վայոցձորի նախալեռնային շրջաններում այս գիշեր օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 2 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Լորվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 7 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 10 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 8 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը 6 աստիճան տաքություն։ Սյունիքի հովտային շրջաններում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 11 աստիճան տաքություն։ Արցախում եղանակը վերջապես կպարզվի և կհաստատվի առանց տեղումների եղանակը։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 3 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Տեղափոխվենք Ջավախք, այստեղ պահպանվում է առաջիկա օրվա ընթացքում առանց տեղումների եղանակը։ Օդի ջերմաստիճանը փոքրինչ կսկսի բարձրանալ, գիշերը սպասվում է 2, ցերեկային ժամերին մինչև 13 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը նախորդ օրվա համեմատ ցերեկային ժամերին կբարձրանա մոտ 2 աստիճանով։ Այս գիշեր սպասվում է մինչև 2 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Այսպիսին նաև օդեմթաբաների եղանակային կանխատեսումները վաղվա համար։ Շնորհակալություն, Արմինե։ Երկիրն այսօրի այս թողարկման համար առանձնացրել էինք այսքան լրատվությանը, հետևեք նաև երկիր մեդիա.am-ի Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։